Ժողովուրդը կանգնում է պրիմիտիվ հասարակ ընտրության առաջ։ Հներին չեն ուզում, ուրիշ ելք չկա, ուրիշ երրորդ մարդը չկա, ուրեմն եթե նա չի, ուրեմն սա է։ Այդպես ընտրեցին անցյալ անգամ։ Հիմա վախենում են, որ նույն նկարագիրը չլինի, որովհետև նրանք արդեն նորից պատրաստվում են իրենց թեկնածությունները դնել, բայց ասպարեզում ես տեսնում եմ, որ հնարավոր է ոյ, կներեք, ընդհատակում կան նոր ուժեր, որոնք ուղղակի վախենում են, որ իրենց չտանեն ու չփակեն, եթե իրենք ժամանակից շուտ իրենց բացահայտեն։ Կարծում եմ, որ ինչ որ նոր ուժեր կարող են հայտնվել, որոնք կլինեն ալտերնատիվ, ոչ հիները, ոչ եղածները, այլ երրորդ մեկը կհայտնվի, որը որ եթե նրան ընտրեն, մեզ մոտ ամեն ինչ շատ լավ կլինի, որովհետև այդ մարդը շատ նորություններ կարող է բերել։